Այս գիշերել են ադրբեջանցիները խախտել հրադադարը Սյունիքում, նախորդ գիշերվա համեմատ պակաս ինտենսիվությամբ։ Խնածաղցիները երկու կարճ կրակոց են լսել։ Երկու անգամ եղել ու կար։ Խոճապ ու վախ են առաջացնում ժողովրդի մեջ ու ինչ որտեղ էլի հրահրում են մեր պոստի տղաների, որ իրանք պատասխան կրակ տան։ Հրադադարի հերթական խախտումների մասին չի հայտնել Պաշտպանության նախարարությունը, բայց վերջին 3 օրերին 4-րդ անգամ հերքել է Ադրբեջանի տարածած տեղեկությունները հրադադարի իբր խախտումների մասին։ Այսօր առավոտյան Պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ Ադրբեջանի հաղորդագրությունը, թե իբր մարտի 31-ին ժամը 17-ից մինչև ապրիլի 1-ի ժամը 4:45-ի ժամանակահատվածում Հայաստանի զինուժի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանակոտու արևելյան եւ հարավարևելյան հատվածներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Մարտի 21-ից սկսած մինչև այսօր 9 գիշեր 2 օրվա ընդմիջմամբ ադրբեջանցիները խախտել են Սյունիքի սահմանամերձ մի քանի գյուղի հանգիստը։ Քաղաքագետ Երվանդ Բոզոյանի կարծիքով Ադրբեջանը ուզում է լուծել նոր տարածքներ գրավելու խնդիրը, քանի դեռ Հայաստանում չի փոխվել իշխանությունը։ Այնտեղ կան սցենարներ, որ ըստ էության հաշվում են, որ եթե պետք է Փաշինյանը կորցնի իշխանությունը, ապա մենք պետք է փորձենք, այսպես ասած, post factum քայլեր անենք եւ որոշակի խնդիր տարածքներ գրավենք։ Այդպիսի սցենարներ կան։ Պատահական չեն վերջին օրերի սահմանային լարվածությունն ու կրակոցները։ Բոզոյանը հիշեցնում է, որ 2023 թվականի սեպտեմբերի 17-ին Երևանի ավագանու ընտրություններից անմիջապես հետո հայաթափվեց Արցախը։ Իրանք սպասեցին մինչև ընտրությունների արդյունքը, 2 օր հետո նոր հայաթափվեց։ Այսինքն իրենք կարային անեին, ասենք 10 օր առաջ, 20 օր առաջ, իրանք ընտրության օրը սպասեցին։ Դա հուշում է, որ Ադրբեջանի գործողությունները եւ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը միջնորդավորված երկխոսության մեջ են գտնվում։ Սինխրոն են գործում։ Սա թուրքական ու ադրբեջանական ազդեցության տակ գտնվող իշխանության փոփոխության խնդիր է, վստահեցնում է Բոզոյանը, պնդելով, որ դա հաջողելու համար պետք է ուժեղ դաշնակիցներ ունենալ, որոնք երաշխավորեն, որ իշխանափոխության պարագայում Հայաստանը հարձակման չի ենթարկվի։ Փաշինյանը վախեցնելու է, թե իշխանափոխության դեպքում պատերազմ է լինելու։ Ըստ Բոզոյանի, պատահական չէր, որ Գյումրիի ընտրությունների օրերին կրակում էր թշնամին։ Իրենց մեջ գնում է բանակցություններ, այդ խաղաղ, այսպես ասած, բանը որ կա, դա միայն այդ երևացող 17 կետերը չեն։ Մի 17 կետ էլ կա տակից, որը գնում է այդ բանակցությունները։ Եվ այդ ճնշումները պայմանավորված են հենց այդ հանգամանքով։ Եվ Փաշինյանը փորձում է Թուրքիայի միջոցով զսպել Ադրբեջանին։ Իսկ Ադրբեջանը փորձում է Փաշինյանից պոկել առավելագույնը, ինչը փորձում են զսպել տարածաշրջանում շահեր ունեցող Ռուսաստանն ու Իրանը։ Ինֆորմացիան այնքան է, որ այնուամենայնիվ թույլ չեն տա, որ Ադրբեջանը ըստ էության ռիսկ անի լուրջ ռազմական հարձակման ենթարկի Հայաստանին, այդպիսի ինֆորմացիա գոնե ես ունեմ։ Եվ հուսամ, որ դա համապատասխանում է իրականությանը։ Այլ խնդիր է, որ իրենք են խոճապի մեջ, իրենք շատ լավ հասկանում են, որ Հայաստանում փոփոխություն է սպասվելու եւ իրենք ուզում են իրենց պատմական շանսը օգտագործել։ Լիլիթ Սարգսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։